Կկարծեիք, որ մի օր կհայտնվեք մեկի սարանում կաթողիկոսին չդավաճանելու համար, հոգեվորականներին չմիանալու համար, կպատկերացնեիք, որ մի օր կհայտնվեք։ Իհարկե, բոլոր սցենարներն էլ դժվար եղել են, բայց անակնկալներն այն է։ Ինչ փոխեց ԱԱՏ մեկուսանը ձեր կյանքում այս ժամանակահատվածը, կալանքը։ Իրականության մեջ, երեխեք, ուզում եմ առաջին հերթին ես շնորհակալություն հայտնել Խանգարում եմ։ լրատվամիջոցներին, իմ փաստաբաններին, հոգևոր եղբայրներիս, ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ, մեր հասարակական, քաղաքական, հանրային գործիչներին, բոլորին, ովքեր որ այս ընթացքում աջակցել են եկեղեցուն, մեր եկեղեցականներին և չեն կորցրել հավատքը այն մարդկանց նկատմամբ, ովքեր ապօրինաբար հայտնվել են կալանավայրերում։ Ընդհանրապես ես հիշում եմ, որ կալանավայրերը ասում են ուղղիչ աշխատանքային գաղութներ, ուրախ եմ ասել, որ ես անուղղելի եմ գնացել, ես չեմ ուղղվել այդ առումով։ Քիչ եկեք։ Ինչով էիք զբաղվում, մեկուսանը բոլորի համար փակ է, սրբազան, ինչով էիք զբաղվում կալանքի ժամանակահատվածում։